Եթերում ABC Newsroom-ն է, ես Աննա Սարգսյանն եմ, բարի երեկո հարգելի հետևորդներ, կարևոր լուրերը նախ համառոտ։ Ռուսաստանը սպառնում է փակել դուռը հայ աշխատողների առաջ, դեպորտ վերահսկում սահմանափակումներ, ինչու են հայ միգրանտները թիրախում։ Թրամփի ուղի Երևանով, ինչ խաղ է սկսվել Հայաստանի շուրջ եւ ինչ ծանր փաստաթղթեր ստորագրվեցին Զվարթնոցում։ Բաքվի դատավարությունը տրագիկոմեդիա, Դավիթ Իշխանյանի սկանդալային հայտարարությունը Բաքվի բանտից։ Պետությունը սեփականաշնորհեց Արցախի ներկայացուցչության շենքը, ինչու խլեցին։ Նոր զինանշան, նոր սկանդալ, ինչ չի գոհացրել Պաշտպանության նախարարությանը հին տարբերակում։ Հայաստանի և Ռուսաստանի հարաբերություններում լարվածությունը մտնում է նոր, առավել վտանգավոր փուլ, եթե մինչ այս քաղաքական հակասությունները հիմնականում արտահայտվում էին հայտարարությունների և դիվանագիտական փոխադարձ մեղադրանքների մակարդակում, ապա այժմ Մոսկվայից հնչող ուղերձները հարվածում են Հայաստանի հազարավոր ընտանիքների սոցիալական անվտանգությանը։ Ռուսաստանի իշխանությունն արդեն բաց տեքստով ակնարկում է, որ Երևանի քաղաքական կուրսի գինը կարող են վճարել Ռուսաստանում աշխատող հայ միգրանտները։ Խոսքը միայն միգրացիայի մասին չէ, խոսքը Հայաստանի տնտեսության համար կենսական նշանակություն ունեցող ֆինանսական հոսքերի, 100 հազարավոր մարդկանց եկամտի ու երկրի սոցիալական կայունության մասին է։ Տարիներ շարունակ Ռուսաստանը եղել է հայ աշխատավոր միգրանտների հիմնական ուղղությունը, իսկ այնտեղից ուղարկվող գումարները հազարավոր ընտանիքների գոյատևման միջոց։ Այս ֆոնին Պետդումայից հնչող սպառնալիքները շատերի կողմից ընկալվում են ոչ միայն որպես քաղաքական ճնշում, այլ նաև որպես ազդակ, որ հայ-ռուսական հարաբերություններում տնտեսական և մարդկային գործոնները վերածվում են քաղաքական ազդեցության գործիքի։ Ինչ կարող է փոխվել հայ միգրանտների համար, որքանով են իրական Մոսկվայից հնչող սպառնալիքները և ինչ հետևանքներ կարող է ունենալ դա Հայաստանի տնտեսության և հասարակության համար, Սեդա Քյուրեղյանի ռեպորտաժը։ Արտագնա աշխատանքի նպատակով Ռուսաստան մեկնող Հայաստանի քաղաքացիները հնարավոր է շուտով զրկվեն այնտեղ գնալու, ամիսներով մնալու և աշխատելու հնարավորությունից։ Պետդումայից են հնչում սպառնալիքները։ Հայաստանի քաղաքացիների համար ընթացիկ արտոնությունները, օրինակ Ռուսաստանի տարածքում առանց գրանցման երկարաժամկետ կեցության իրավունքը կամ աշխատանքի ընդունման պարզեցված կարգը, հիմնված են ռազմավարական դաշնակցի կարգավիճակի վրա։ Եվ եթե Հայաստանի կառավարությունը նույն ձևով շարունակի, Հայաստանի քաղաքացիների համար գործող միգրացիոն հնարավորությունները կչեղարկվեն, հավելել է Տոլստոյը։ Սա նշանակում է առնվազն 300 հազար քաղաքացիներ զրկվելու են եկամտի հիմնական աղբյուրից, իսկ պետական բյուջեն ահռելի մուտքերի կորուստ է ունենալու։ Տարեկան մենք արտերկրից մասնավոր տրանսֆերների տեսքով ստանում ենք մոտավորապես 6 միլիարդ դոլարի փոխանցումներ, որոնցից 3.8 միլիարդ դոլարը դա այն է, ինչ Ռուսաստանից տրանսֆերների տեսքով ուղարկվում է։ Այսինքն մենք 3.8 միլիարդ դոլարի գումարից զրկվելու ենք, դա նաև անդրադառնալու է մարդկանց կենսամակարդակի վրա։ Այնինչ Ռուսաստանում ներկայացնում են ռազմավարական դաշնակցի կարգավիճակ ԵԱՏՄ անդամակցության կետերից է։ Այնպես չէ, որ Հայաստանին արտոնյալ կարգավիճակ է տրվել, պնդում է միգրացիոն հարցերի փորձագետը։ Առանց գրանցման աշխատանքի հնարավորությունը տրվում է ԵԱՏՄ անդամ բոլոր երկրների քաղաքացիներին։ ԵԱՏՄ համաձայնագրով է սահմանված եւ այնպես չի, որ մեծ լավություն են անում մեր քաղաքացիներին։ Մենք ունենք համաձայնագիր, որը հստակ վերաբերվում է աշխատանքային միգրանտներին եւ նրանց ընտանիքի անդամներին։ Եվ եթե Ռուսաստանը միակողմանիորեն միայն քաղաքացիների համար ինչ որ խստացումներ կորոշի անել, դա կլինի կամ ԵԱՏՄ համաձայնագրի չեղարկում կամ ուղիղ հակասություն։ Հայկական Կարիտաս կազմակերպությունը շրջել է Հայաստանի գյուղերում ու պարզել։ Վերջին 3 տարում զգալիորեն պակասել է աշխատանքի նպատակով Ռուսաստան մեկնող մարդկանց թիվը՝ շուրջ 30%-ով։ Ռուսաստանի իշխանությունների որդեգրած կոշտ քաղաքականությունն է պատճառը, որը կապված է ոչ միայն ռուս-ուկրաինական պատերազմի, այլ նաև Հայաստանի քաղաքական դիրքորոշման հետ։ Ժամանակավոր միգրանտների համար օրինակ Ամինա անունով հատուկ հավելված է ստեղծվել, որը վերահսկում է նրանց գտնվելու վայրը։
ԵԱՏՄ երկրները այդ ցանկում են, պետք է անեն իրենց ռեգիստրացիան իրենց իրական բնակության հասցեով։ Եվ դրանով կա հնարավորություն հսկելու անձի գեոլոկացիան, որտեղ ինքը գտնվում, եւ չի կարող օրինակ անձը ռեգիստրացիանել հեռախոսը թողնել տանը, որ տեսնեն ինքը մշտապես է տանը, ինքը այդտեղում է ոչ։ Հեռախոս պետք է իր հետ շրջի եւ բարբերաբար նրա վրա գալիս է հաղորդագրություն, որը պետք է հաստատի տվյալ անձը։ Եթե չհաստատեց, անձը պետք է դիմում գրի ոստիկանություն եւ տեղյակ պահի, թե ինչու է իր բնակության վայրից բացակայել։ Չնշելու դեպքում սպասվում է 3-ից 5 տարով դեպորտ կամ անձը հայտնվում է վերահսկվող անձանց ռեեստրում։ Այս հավելվածը խնդիր է դարձել նաեւ հայերի համար։ Մեկ այլ խնդիր է չգրանցված միգրանտների 90-օրյա մուտքի հնարավորությունը, որն առնչվում է նաև բեռնատարների հայ վարորդներին։ Վարորդներն արգելանքի տակ են ընկնում, որովհետև 90 օրվա 1/3-ն անցկացրել են Լարսի հերթերում։ Ստեղծված լարվածությունը հայերի նկատմամբ ավելի է սրվում գործող իշխանությունների վարած քաղաքականության ֆոնին։ Քաղաքագետը նկատում է, մեկ անձի որոշումների հետևանքով վտանգի տակ է ոչ միայն Հայաստանի տնտեսությունը, այլ նաև բազմաթիվ ընտանիքներ, որոնք զրկված են լինելու իրենց եկամտի աղբյուրից։ Մենք սովորել ենք ինչ-որ մի հատ նորմալության, որ հայերը կարող գնան Ռուսաստան աշխատեն, որ Ռուսաստանից էժան եւ որակյալ ապրանք կարող ենք բերել, մեր ապրանքները կարող ենք արտահանել այնտեղ եւ չգիտես ինչու կարծում ենք, որ քաղաքական իրողությունները դրա վրա չեն ազդում։ Ազդում են, ու հիմա Ռուսաստանը դա շատ վառ կերպով ներկայացնում է իր քաղաքականությամբ, հայտարարություններով եւ որոշումներով։ Լեհաստանը դարձել է արտագնա աշխատանքի նոր ուղղություն։ Միգրացիայի հարցերով փորձագետն է փաստում, թեև թվերը փոքր են, սակայն որոշակի միտում է նկատում։ Այդուհանդերձ փորձագետները պնդում են, ԵԱՏՄ-ից այս փուլում դուրս գալու դեպքում Հայաստանը հայտնվելու է տնտեսական ճգնաժամի մեջ։ Սեդա Գյուղեղյան, Գեղամբազարյան, ABC Media։ Հայ-ռուսական հարաբերություններում նոր թափ են ստանում նաև տնտեսական ճնշումների մասին խոսակցությունները։ Ռուսական կոմերսանտի հրապարակման համաձայն Ռուսաստանի էներգետիկայի նախարար Սերգեյ Ցիվիլևը պաշտոնական Երևանին նամակ է ուղարկել, նախազգուշացնելով 2013 թվականին ստորագրված ռազմավարական համաձայնագրի հնարավոր միակողմանի դադարեցման մասին։ Այդ համաձայնագրով Ռուսաստանը Հայաստանին առանց մաքսատուրքի մատակարարում էր գազ, նավթամթերք եւ չմշակված ադամանդ։ Եվրոպական միության հետ Հայաստանի փոխգործակցության խորացման ուղղված շարունակական գործնական քայլերը եւ ԵՄ-ին անդամակցելու Հայաստանի կառավարության հռչակած դգտումը վտանգում են հայ-ռուսական առևտրատնտեսական եւ ներդրումային համագործակցության հիմնարար բարձր մակարդակի պահպանումն ու զարգացումը, որի հիմքերից են երկկողմ միջազգային պայմանագրերը։ ԵՄ-ին անդամակցելու Հայաստանի փորձերը չեն համապատասխանում տասնամյակների ընթացքում երկու երկրների միջև հարգանքի, փոխշահավետության հիման վրա կառուցված գործընկերության բնույթին եւ Ռուսաստանի կողմից բազմիցս դեռնարկված գործողություններին ուղղված Հայաստանի կարևորագույն կարիքները արտոնյալ հիմունքներով ապահովելուն։ Հայտարարությունից ժամեր անց Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը շտապել է արձագանքել, հայտարարելով, որ ռուսական կողմից որևէ պաշտոնական նամակ կամ գրություն չի ստացել։ Բայց պաշտոնական Երևանին էլ հակադարձում է պաշտոնական Մոսկվան։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հաստատել է, գազային համաձայնագրերի հնարավոր վերանայման մասին ծանոթությունը փոխանցվել է հայկական կողմին դիվանագիտական ուղիներով։ Ըստ Զախարովայի փաստաթուղթը մայիսի 27-ին փոխանցվել է Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան միջոցով եւ ուղարկվել է արտաքին քաղաքական գերատեսչության գծով։ Նրա խոսքով, եթե տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը տեղյակ չէ այդ գրությունից, ապա պետք է դիմի Հայաստանի արտգործնախարարություն եւ ճշտի տեղեկությունը։ Արցախի ազգային ժողովի նախկին նախագահ Բաքվում պահվող Դավիթ Իշխանյանն է հերթական ուղերձ հղել ադրբեջանական բանտից, հնչեցնելով կոշտ քաղաքական գնահատականներ եւ մեղադրանքներ։ Իշխանյանը Բաքվում ընթացող դատավարությունն անվանել է տրագիկոմեդիա, նշելով, թե անգամ Ֆրանց Կաֆկան կերազեր ներկա գտնվել այդ գործընթացին։ Իշխանյանի հայտարարության ամենասկանդալային դրվագն այն է, որ դեռևս գերության առաջին ամիսներին ադրբեջանցի պաշտոնյաները անուղղակիորեն հասկացրել են, որ իրենց ճակատագիրը կախված է Հայաստանի իշխանության ցանկությունից։
Երևս 2024 թվականի հունվար-փետրվար ամիսներին այն անդհատները պաշտոնական անձիկ, որ մեր հետ շփվում էին, հարաբերում էին, մեզ հուշում էին, անուղղակիորեն հասկացում էին, որ դուք այստեղ եք այնքան, ինչքան ցանկանան Հայաստանի իշխանությունները։ Մենք նախ ուշադրություն չէինք դարձնում, զարմանում էինք, ինչպես կարող այդպես լինել, ինչպես մեր հայրենի իշխանությունները չէին ուզենա, որ մենք վերադառնանք անմիջականորեն, բայց այսօրվա տեսանկյունից արդեն ամեն ինչ պարզ է եւ հասկանալի, որ ցավոք այդպես է, ցավոք զարգացումները եւ այս դատավարության գործընթացը քաղաքական զարգացումներին, այդ թվում Հայաստանում տեղ ունեցող քաղաքական զարգացումներին համապատասխանեցնելու առումով մեզ ուրիշ կարծիք չի թողնում, որպեսզի ուրիշ կարծիք ունենանք, այլ այդ կարծիքը դառնում է համոզմունք։ Հատկապես վերջին զարգացումների վրա, երբ որ ղարաբաղցիների հասցեին ինչ-որ, այսպես ասած, իրականությանը չհամապատասխանող բաներ է փոխանցում, ես չեմ ուզում իջնել այդ մակարդակի, բայց երբևէ առիթ կլինի, պարզապես պիտի ասեմ բոլորի համար էլ պարզ է, թե ով է մեղավորը, ով եւ ում, այսպես ասած, գործունեության արդյունքում այս ամենը տեղի ունեցավ։ Ինչևէ, 3 տարի է, մենք այստեղ ենք, մոտորապես 3 տարի է, պիտի ասեմ, ոչ սկզբունքայնությունը, ոչ ողջախոհությունը, ոչ ոգու եւ ոչ կամքի ուժը մեզ չեն լքել եւ չեն դավաճանել այսուհետ էլ այդպես է լինելու։ Արցախյան թեմայի շուրջ լարվածությունը տեղափոխվում է նաև իրավական եւ քաղաքական նոր հարթություն։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Աշոտ Դանիելյանը կոշտ հայտարարությամբ անդրադարձել է Արցախի ներկայացուցչության շենքի սեփականության իրավունքի պետական գրանցումն անվանվեր ճանաչելու որոշմանը։ Դանիելյանի գնահատմամբ իշխանությունը միտումնավոր ընտրել է այնպիսի ժամանակահատված, երբ հանրային ուշադրությունը կենտրոնացած է ներքաղաքական օրակարգի, մասնավորապես հունիսի 7-ի խորհրդարանական ընտրության վրա։ Նրա խոսքով այս քայլը շարունակությունն է այն քաղաքականության, որը ինչպես ինքն է ձևակերպում, հանգեցրել է Արցախի հանձնմանը, արցախցիների նկատմամբ խտրական վերաբերմունքին եւ Արցախի հարցի միջազգային գործընթացի խափանմանը։ Արցախի ազգային ժողովի նախագահը տեղի ունեցածը որակել է ամոթալի, հակաիրավական եւ անբարոյական քայլ, ուղղված ոչ միայն Արցախի պետական ինստիտուտների, այլև ամբողջ արցախահայության դեմ։ Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքը արցախցիների համար ոչ թե անշարժ գույք է կամ պարզապես տարածք, այլ մի վայր, որը խորհրդանշում է ագրեսիայի ու բռնազավթման ենթարկված Արցախի պետականությունն ու նվազագույն հնարավորություն է տալիս էթնիկ զտումների եւ ցեղասպանության ենթարկված արցախցիներին միջազգային իրավունքի հիմնարար նորմերով սահմանված ու 2023 թվականի նոյեմբերին Արդարադատության միջազգային դատարանի որոշմամբ վերահաստատված իրենց իրավունքների պաշտպանության նպատակով ջանքերի համատեղման ու համակարգման համար։ Այն չի կարող դառնալ տարատեսակ կեղտոտ պայմանավորվածությունների ու քաղաքական առևտրի առարկա։ Ակնկալում ենք, որ Արցախի ճակատագրով մտահոգ Հայաստանում եւ Սփյուռքում գտնվող հաստատություններն ու հայրենակիցները կարձագանքեն Հայաստանի Հանրապետության իշխանության այս հերթական ամոթալի քայլին, բողոքից ձայն բարձրացնելով ի պաշտպանություն մեր անոտարելի իրավունքների վերականգնման։ Հարավային Կովկասում ազդեցության նոր վերաբաշխում է սկսվում եւ Հայաստանը հայտնվում այդ գործընթացի կենտրոնում։ Մոտ 1 ժամ առաջին հայացքից տրանզիտային թվացող այցը Երևան իրականում կարող է երկարաժամկետ հետևանքներ ունենալ ոչ միայն Հայաստանի տնտեսության, այլ նաեւ ինքնիշխանության, ենթակառուցվածքների եւ աշխարհաքաղաքական դիրքի համար։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի այցի ընթացքում ստորագրված փաստաթղթերը իշխանությունը ներկայացնում է որպես խաղաղության, ներդրումների եւ տնտեսական զարգացման հնարավորություն, սակայն հրապարակված դրույթները շատ ավելի խորքային հարցեր են առաջացնում։ Խոսքը պարզապես ճանապարհների կամ երկաթուղիների կառուցման մասին չէ։ Փաստացի ձևավորվում է նոր կառավարման համակարգ, որտեղ ամերիկյան մասնակցությամբ կառույցները կարող են ստանալ վերահսկող դեր Հայաստանի ռազմավարական ենթակառուցվածքների, էներգետիկ հաղորդուղիների եւ նույնիսկ սահմանային գործընթացների նկատմամբ։ Հատկանշական է, որ ժամանակային մասշտաբը, երբ խոսքը 49 տարվա բացառիկ իրավունքների, հետագա երկարաձգման հնարավորության եւ հատուկ իրավական ռեժիմների մասին է։ Հայաստանն արդյոք աստիճանաբար ներգրավում է նոր աշխարհաքաղաքական ճարտարապետության մեջ, որտեղ ճանապարհները, հանքերը, էներգետիկան եւ սահմանները դառնում են ազդեցության մեծ խաղի մաս, դիտենք ռեպորտաժը։
Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոյի այցը Երևան սկսվեց ու ավարտվեց հենց Վարդնոց միջազգային օդանավակայանում։ Մոտ 2 ժամ տևած տրանզիտային այցի գլխավոր իրադարձությունը 11 հոդվածից բաղկացած հուշագրի ստորագրումն էր Մինաս Ավետիսյանի երկանք ստեղծագործության գույների ներքո։ Արձակուրդում գտնվող ու քարոզարշավ անցկացնող Փաշինյանն այդպես էլ չհանդիպեց Ռուբիոյի հետ։ Հայաստանի արտակարգ ու լիազոր դեսպան Վահագն Մելիքյանի խոսքով նման մակարդակի այցերի դեպքում սովորաբար ակնկալվում են բարձր քաղաքական հանդիպումներ, իսկ Արարատ Միրզոյանն օրինակ հետ է կանչվել արձակուրդից։ Եթե այդ ձևաչափը աշխատել, այսինքն հետ են կանչել եւ ինքը գնացել է դիմավորել է, մասնակցել է, խոսել է, ստորագրել է եւ այլն, նույն հաջողությամբ կարող էին արձակուրդից հետ կանչվել նաեւ այդ բարձրաստիճան պատկեր։ Վերջի վերջո կա Հայաստանի Հանրապետության նախագահ կոչվածը, որը արձակուրդի մեջ չի եւ դիվանագիտական արարողակարգը կարող էր ենթադրել այսպես քաղաքավարական հանդիպում պետության ղեկավարի հետ։ Իսկ ինչ ստորագրեցին այդ հապճեպ այցի ընթացքում, ինչի մասին է փաստաթուղթն ու ինչ ազդեցություն կունենա։ Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման կամ TRIP անվանումը կրող համաձայնագիրը փաստացի նոր ռազմավարական ճարտարապետություն է առաջարկում Հարավային Կովկասում Հայաստանի տարածքով անցնող ենթակառուցվածքների, ճանապարհների, երկաթուղիների, գազատարների, նավթատարների եւ նույնիսկ օպտիկա մանրաթելային ցանցերի կառավարման նոր մոդելով։ Միջին միջանցքի մեկ ֆունդամենտալ նպատակը Ռուսաստանը շրջանցելն է եւ մյուսը Իրանը։ Հատկապես տարածաշրջանում հաշվի առնելով Միացյալ Նահանգների կարևորագույն հետաքրքրությունը առավելագույն ճնշման քաղաքականություն շարունակել Իրանի նկատմամբ, սա կարծեք թե հնարավորություն է տալիս, որպեսզի Իրանը զրկվի իր տրանզիտային հնարավորություններից եւ չունենա այն լոգիստիկ նշանակությունը, որը ունի այսօր։ Փաստաթղթի ուշագրավ դրույթներից մեկը ստեղծվելիք համատեղ ձեռնարկության մասին է, որը զբաղվելու է TRIP-ի զարգացմամբ։ Ըստ համաձայնագրի այդ կառույցում 74% վերահսկող բաժնեմասնակցությունը պատկանելու է ամերիկյան կողմին, Հայաստանին ընդամենը 26%-ը։ Այսինքն խոսքը պարզապես ներդրումային ծրագրի մասին չէ։ Փաստացի ստեղծվում է ամերիկյան վերահսկողությամբ կառույց, որը մասնակցելու է Հայաստանի տարածքում ռազմավարական ենթակառուցվածքների կառավարմանը։ Ընդ որում խոսքը ոչ միայն ճանապարհների, այլ նաև էներգետիկ եւ հաղորդակցային համակարգերի մասին է։ Հաջորդ խնդրահարույց հատվածը ժամկետներն են։ Փաստաթղթով նախատեսվում է, որ ամերիկյան մասնակցությամբ կառույցը Հայաստանի տարածքում ստանալու է 49 տարվա բացառիկ իրավունքներ, իսկ հետագայում այդ ժամկետը կարող է երկարաձգվել եւս 50 տարով։ Այսինքն փաստացի այս ամենը կարող է տևել գրեթե 1 դար։ Համաձայնագրում նշվում է նաև, որ Հայաստանը պարտավորվում է անհրաժեշտության դեպքում հողերը դարձնել պետական սեփականություն, ազատել դրանք երրորդ անձանց իրավունքից եւ փոխանցել ծրագրի իրականացման համար։ Մյուս ուշագրավ հատվածը վերաբերում է Հայաստանի օրենսդրությանը։ Փաստաթղթում ուղիղ նշվում է, որ Հայաստանը համաձայնում է բացառություններ նախատեսել գնումների, բաժնետիրական կառավարման եւ պետություն մասնավոր գործընկերության մասին գործող օրենքներից։ Այլ կերպ ասված, ստեղծված համաձայնագրի համար կարող է գործել հատուկ իրավական ռեժիմ, որը դուրս կլինի սովորական վերահսկողական մեխանիզմներից։ Թեպետ փաստաթուղթը տասնյակ անգամներ կրկնում է ինքնիշխանություն բառը եւ հատուկ ընդգծում, որ Հայաստանը պահպանում է իր տարածքային ամբողջականությունն ու իրավազորությունը, սակայն միևնույն ժամանակ այնտեղ ամրագրվում է, որ սահմանային անցակետում կարող են գործել մասնավոր օպերատորներ։ Այսինքն, սահմանային եւ մաքսային որոշ գործընթացներում ներգրավվելու են ոչ պետական կառույցներ։ Կարևոր դրույթ է նաեւ անխոչնդոտ երթևեկության ապահովման համար կետը։ Եթե դու վերցնում ես պարտավորություն անխոչնդոտ երթևեկություն ապահովելու, նշանակում է դու զրկված ես քո իրավազորության այդ մասով, օրինակ սահմաններ փակել, փոխել երթևեկության կարգը, ընթացքը, ձևաչափը։ Եթե սրանցից դու զրկված ես, նշանակում է իրավազորության եւ ինքնիշխանության որոշ հոգի մաս դու այս հատվածում զիջում ես։ Եվ այստեղ կարծեք թե ակտուալ է դառնում ադրբեջանական եւ թուրքական հասկացությամբ միջանցքի քաղաքական իմաստը։ Փաստաթուղթը նաև լայն հարկային արտոնություններ է նախատեսում ամերիկյան մասնակցությամբ կառույցների համար։ Շահաբաժինները, կապիտալի հավելաճը եւ մի շարք գործարքներ Հայաստանում չեն հարկվելու։ Սակայն ամենակիչ քննարկված, բայց թերևս ամենակարևոր թեման ստորագրված մյուս հուշագիրն է՝ կարևորագույն հանքանյութերի եւ հազվագյուտ հանածոների ոլորտում համագործակցության վերաբերյալ։ Հենց հազվագյուտ մետաղների հարցն այսօր դարձել է Միացյալ Նահանգների աշխարհաքաղաքական առաջնահերթություններից մեկը։ Վաշինգտոնը փորձում է նվազեցնել կախվածությունը Չինաստանից եւ
վերահսկողություն ստանալ նոր հումքային ու լոգիստիկ ուղիների նկատմամբ։ Նույն մոտեցումը վերջին տարիներին նկատվեց նաև Ուկրաինայի դեպքում, որտեղ արևմտյան քաղաքական շրջանակներում ակտիվ քննարկվում է ռազմավարական նշանակության հանքանյութերի եւ հազվագյուտ մետաղների հասանելիության հարցը։ Այժմ նույն օրակարգի տարրերը երևում են նաև Հայաստանի հետ ստորագրված փաստաթղթերում։ Ես չեմ բացառում, որ վաղն էլ նույն բանը ինչ որ ուրիշ ձևով պատեթարորած կլինի նաև Հայաստանի մասին։ Դա հանրային հարստություն չէ համարվում այնուամենայնիվ։ Եվ սենց բացարձակապես սենց out of blue հայտնվել եւ միանգամից թաթը դնել այդ հանքանյութերի, ես այդտեղ տեսնում եմ որոշակի խութեր այնուամենայնիվ։ Իշխանությունները սա ներկայացնում են որպես խաղաղության եւ տնտեսական զարգացման հնարավորություն, սակայն փաստաթղթի բազմաթիվ դրույթներ հարցեր են առաջացնում։ Արդյոք խոսքը միայն տնտեսական նախագծի մասին է, թե ձևավորվում է երկարաժամկետ աշխարհաքաղաքական վերահսկողության նոր համակարգ Հարավային Կովկասում, որովհետեւ երբ ռազմավարական ենթակառուցվածքները, սահմանային գործընթացները, հանքանյութերը եւ տրանսպորտային ուղիները միավորվում են մեկ մեծ նախագծի մեջ, հարցն արդեն ոչ միայն ներդրումների մասին է, այլ այն, թե ապագայում ում ձեռքերում է լինելու իրական վերահսկողությունը։ ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյայի հապճեպ այցը Հայաստան, ստորագրած փաստաթղթերը եւ մի շարք այլ կարևոր թեմաներ այս պահին քննարկելու եմ քաղաքագետ Genesis Armenia-ի հիմնադիր տնօրեն Աբրահամ Գասպարյանի եւ քաղաքագետ Genesis Armenia-ի նախագծերի եւ ծրագրերի ղեկավար Արսեն Գասպարյանի հետ։ Բարև ձեզ, պարոնայք, շնորհակալություն, որ այստեղ եք։ Բարև ձեզ։ Պարոն Գասպարյան, հաշվի առնելով դիվանագիտության ոլորտում ձեր փորձը, առաջին հարցս ձեզ ուղղեմ։ ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյան, ԱՄՆ պետքարտուղարը գալիս է Հայաստան ընդամենը 60 րոպեում, նույնիսկ օդանավակայանից դուրս չի գալիս, բայց այդ 60 րոպեների ընթացքում հասցնում է ռազմավարական նշանակության շատ կարևոր փաստաթղթեր ստորագրել եւ վերադառնալ։ Դիվանագիտական պրակտիկայում սա նորմալ է, թե սա պարզապես քաղաքական շտապօգնություն էր գործող իշխանությանը։ Չէ, նորմալ է դիվանագիտական պրակտիկայում, երբ որ որևէ երկրի ներկայացուցիչը կարող է շատ կարճ ժամանակահատվածում այցելել որևէ երկիր, փաստաթղթեր ստորագրել, այստեղ կարևորը բովանդակությունն է, փաստաթղթերի բովանդակությունը։ Դա նորմալ դիվանագիտական պրակտիկա է, դուք նշեցիք ռազմավարական նշանակություն ունեցող փաստաթղթեր, Միացյալ Նահանգների համար միգուցե այդ փաստաթղթերը ունեն կարևոր նշանակություն, բայց ինչ հետևանքներ կարող են ունենալ Հայաստանի համար, կխոսենք դրա մասին։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, բայց կա նաև մեկ այլ հակասություն, քաղաքագետների, փորձագետների մի մասն ասում է, որ սա ոչ թե այնքան կարևոր էր այս այցը դիվանագիտական առումով, այլ սա պարզապես PR մեսիջ էր ընտրությունից առաջ իշխանությանը որպես աջակցություն։ Կարող է Հայաստանի իշխանությունը խնդրել է, որ այստեղից անցնելով մի պահ կանգ առեք եւ այստեղ փաստաթղթեր օգտագործենք, որի բովանդակությունը Իսկ վարչապետի հետ հանդիպում չեղավ։ Կարող է վարչապետի հետ հանդիպում չլինել, Միացյալ Նահանգները իր շահերն է հետապնդում, հիմա ով կստորագրի Հայաստանից, ոչ մի նշանակություն չունի, որովհետեւ դու գործում ես Միացյալ Նահանգների նման պետության հետ, որը հետապնդում է իր շահերը եւ որի կարգախոսը ընդհանրապես America First, Միացյալ Նահանգները առաջինն է, այսինքն այդ նպատակի իրականացման համար հիմա այս իշխանությունը կփորձի փոքր մի այսպես պտղունց PR քաղել դրանից, թե չէ, դա Միացյալ Նահանգների համար ոչ մի նշանակություն չունի, աշխարհը փոխվում է։ Չինաստանից մինչև Բրազիլիա հսկայական փոփոխություններ են տեղ ունենում, չմոռանանք, որ Ռուբիոյի այցը ընդհանրապես դեպի արևելք, երկու խնդիր էր փորձում լուծել, այնինչ սրանից մի շաբաթ 10 օր առաջ Միացյալ Նահանգների նախագահը Չինաստանում էր, բարձրաստիճան բանակցություններ, պայմանավորվածություններ, որոնց մասին չի խոսվում, գերաճող տնտեսապես գերաճ ապահովող եւ Միացյալ Նահանգների համար հանքահունքային եւ տնտեսական սպառնալիք հանդիսացող Չինաստանի դեմն առնելու համար, որի կռվաններից մեկը նաև Իրանն է, իսկ Իրանի հյուսիսային հարևանը մենք ենք Հայաստանը, այստեղ կան խնդիրներ, որոնք պետք է կարգավորվեն, թե չէ եկավ, հանդիպեց, չգիտեմ, արտգործնախարարի պաշտոնը զբաղեցնողի հետ չհանդիպեց, վարչապետին ով է բանի տեղ դնում առհասարակ։ Հայաստանի վարչապետին ով է բանի տեղ դնում, որ ինչ որ իր հետ բան անի։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը այսքան զբաղված գերզբաղվածության պայմաններում մի հատ էլ իջնել, չէ, մի ժամ դարձնել 3 ժամ, մի հատ էլ հանդիպեր
ինչի կարելի է զանգով ասել, որ սա պետք է արվի, դա պետք է արվի, ինչը որ տեղի ունեցավ, այսինքն ես փաստաթղթի բովանդակությանը ծանոթացա, այսպիսի կապիտուլյացիոն փաստաթուղթ, ինչպիսին այսպես կոչված Թրամփի ուղու հետ կապված Հայաստանը ստորագրել է, երբևէ նման փաստաթուղթ մենք չենք ստորագրել, նույնիսկ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը այսպես խայտառակ փաստաթուղթ։ Ներողություն, պարոն Գասպարյան, փաստաթղթերից ստորագրված փաստաթղթերից մեկը կոչվում է կարևորագույն հանքանյութերի եւ հազվագյուտ հանածոների արդյունահանման ու մշակման ոլորտում մատակարարման ապահովման շրջանակային հուշագիր։ Եթե Միացյալ Նահանգները հետաքրքրված է հայկական պոչամբարներով ու հազվագյուտ մետաղներով, Հայաստանը արդյոք ստանալու է ռազմավարական որևէ բան այստեղ, թե պարզապես դառնալու ենք Միացյալ Նահանգների համար հումքային հավելված։ Հումքերի մատակարարման համար Միացյալ Նահանգները վերջին 1.5 տարում ամենայն դեպս անցած տարվա մարտից արդեն իսկ պարզ էր, երբ Ուկրաինայում հակամարտության ռազմական էսկալացիայի դադարեցմանը միտված, այսինքն որպես պատերազմը չշարունակվի, պարզ արտահայտվեմ, խնդիր էր դրված, ինչն էլ ամրագրեցին Ալյասկայում Ռուսաստանի հետ, Ուկրաինայի բոլոր հազվագյուտ մետաղները երկուսով կիսեցին, Ռուսաստանը Միացյալ Նահանգները։ Հիմա Միացյալ Նահանգները ուրիշ շուկաներ է ման գալիս, ուրիշ շուկաներ է փնտրում։ Ինչու՞, որովհետև Չինաստանը էմբարգո է դրել այդ հազվագյուտ մետաղների վրա։ Քանի որ էմբարգո է դրել, Միացյալ Նահանգները ուզում է իր կախվածությունը Չինաստանից թուլացնել։ Ովքեր են կամ որ պետություններն են, որոնք կարող են լավ հումք տրամադրել, չմոռանանք Արցախահա, Կաշենից սկսած, այդ հանքերի Արցախի հանքերի պատմություն չմոռանանք, ովքեր են իրենց թաթերը դրել, հա, բրիտանական, իսրայելական ընկերությունները, ինչու ոչ նաև ամերիկյան ընկերությունները միջնորդավորված եկան Սյունիքի միջանցք կոչեցյալը անուն հիմա ես ձեզ տամ փաստաթուղթ մեջ 10 հատ գրեք ինքնիշխանություն, ես օքեյ եմ, որևէ խնդիր չունեմ, բայց դրանից ինչ է փոխվելու, արդյունքն է կարևոր։ Արդյունքը այն է, որ Հայաստանը իր սուվերեն տարածքի 74%-ից հրաժարվում է կամավոր հիմքով, այդ 74%-ի տակ ընկած տարածքում հանքանյութեր, ճանապարհ տրանզիտը չեմ ասում, ամբողջությամբ ինքնիշխանությունը զիջում է մեկ պետության, այսինքն ստացվում է, որ դու ինքնիշխանություն ինչու ես զիջում մեկ այլ պետության, եթե օրինակ դու TRIP-ը կնքեիր մասնավոր ընկերության հետ, ոչ թե պետության հետ։ Չէ՞ որ այս TRIP-ի պայմանագիրը, որը կնքվել է Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև է։ Այսինքն դիվանագիտական առումով այստեղ շատ լուրջ խնդիր կա, եթե դու կնքում ես մասնավոր ընկերության հետ, ապա ինքնիշխանության ամբողջ փաթեթը նվազագույնը 51% քո ձեռքում կլինի։ Դու այստեղ ունես 26%, այսինքն դու որևէ որոշման վրա ազդեցություն գործելու հնարավորություն չունես։ Գումարած այս ամբողջին, որ այդ տարածքում անվտանգություն չի, բացեք հավելվածը 7-րդ հոդվածը բացեք, տեսեք։ Անվտանգային վակուում է առաջանում։ Բացեք 5-րդ հոդվածը, 3-րդ կետը, որտեղ ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն հարկային, ոչ միայն ֆինանսական որևէ օգուտ չի ստանալու այս ամեն ինչից։ Բնապահպանական հնարավոր աղետի մասին խոսեք։ Պետք է խոսել այս ամեն ինչի մասին, որովհետև այս պայմանագիրը գուցե ինչ որ մեկի համար անունդահող Հայաստանը Ամերիկայի հետ պայմանագիր է կնքել։ Ինչ պայմանագիր է կնքել։ Դուք կապիտուլյացիայի պայմանագիր եք կնքել։ Ինքնիշխանությունը ամբողջությամբ սեփական կամքով հանձնել եք Միացյալ Նահանգներին, ընդ որում Միացյալ Նահանգների այն ընկերություններին, որոնք շմագի, այսինքն շրջակա միջավայրի պահպանման կոնվենցիաները խախտելու համար Հայաստանը ինքն է թաթախվելու այս ամեն ինչի մեջ։ Հայաստանի Հանրապետությունը այս պայմանագրով բաց ճանապարհ է տալիս Միացյալ Նահանգների մեծ կորպորացիաներին, որպեսզի գան այստեղ իբր ներդրումներ անեն, բայց բնապահպանությունը ավիրեն այստեղի։ Ով է պատասխան տալու։ Բա միսօր միջազգային դատարան որ գնացին, ով է այդ ամեն ինչի պատասխանատվությունը կրելու իր վրա։ Հայաստանի Հանրապետությունը մենք ենք կրելու։ Հետո եթե չես կարողանալու այդ գումարները վճարել հսկայական, քեզ պիտի ասեն, ուրեմն այս 76% կամ 74%-ի համապատասխան տարածքը մեզ պիտի զիջես ինքնիշխանություն։ Շղթան པարզ է մեզ համար։ Այսինքն ոչ ոք թող չոգևորվի այսպիսի այցով։ Խոսքը ամենևին Միացյալ Նահանգների նման կալիբրի պետության պետքարտուղարին կամ արտգործնախարարի այց թերագնահատելը չէ։ Խնդիրը այստեղ բովանդակությունն է։ Դու ինչ փաստաթուղթ ես ստորագրել։ Կամ ինչով ես ակլորանում, ինչ գլուխ ես գովում, ինչի համար, որ Հայաստանի ինքնիշխանությունը ամբողջությամբ հանձնել ես։ Տեսեք Բրազիլիայում ինչ է տեղի ունենում։ Նախկին նախագահի որդին ակտիվացել է եւ կտրուկ
կտրուկ լիբերալ հայտարարություններ, աչակոմյան հայտարարություններ է անում, որը բխում է Թրամփի վարած քաղաքականությունից։ Արգենտինայում նույնը, այսինքն Միացյալ Նահանգները այսօր աշխարհում Չինաստանի եւ Ռուսաստանի ռեսուրսային հավակնությունները սահմանափակելու համար դուրս է եկել որսի տարբեր երկրներ։ Այդ երկրներից մեկը Հայաստանն է։ Ինքը գալու է այստեղ, վերջում կարող է այդ օպերատորին ասի, որ ես դուրս եմ գալիս այստեղից, ինձ ձեռք չի տալիս։ Տարածաշրջանային մի օպերատոր ինքնին, եւ Հայաստանը որևէ միջամտելու իրավունք չունի, որևէ բողոք ներկայացնելու, ինչու որ դու 26%-ի տերն ես ընդամենը, 26%, 74, ինչ ասի, ինքը դու անելու ես։ Սա է ամբողջ խնդիրը, թե չէ մետաղները իհարկե գալու են վերսեն։ Մի հատ հետաքրքրվեք, մի հատ լուրջ եմ ասում, լրագրողներ մի հատ թող հետաքրքրվեն, տեսնեն թե ամերիկյան որ կորպորացիաներն են, որոնք իբր միլիարդավոր դոլարներ ներդրումներ են անում ամբողջ աշխարհում, այդ հանքանյութերը, հազվագյուտ մետաղները ձեռք բերելու համար, մի հատ քուշների հետ թող կապը տեսնեն, Թրամփի պես է։ Եվ տեսնեն թե քուշները իսրայելական եւ հրեական ամենամեծ լոբիստական խմբավորման IPAC-ի հետ ինչ կապ ունի։ Եվ տեսնեն թե Իսրայելը ինչպես է սողոսկում այս տարածաշրջանը Ադրբեջանից օկուպացված Արցախից այսօր մինչև Հայաստան եւ մենք ամբողջ այդ գոտին եթե տեսնենք, պատկերացնենք, պատկերը մեզ համար པարզ կլինի։ Հազար ներողություն ով թքած ունի ձեր ինքնիշխանության վրա, ով թքած ունի Հայաստանի վրա։ Իրենք պրագմատիկ շատ པարզ խնդիր են լուծում։ Գալիս են այս տարածաշրջան, Իրանի հյուսիսային գոտին վերահսկելու իբր սպառնալիքները չեզոքացնելու եւ Արցախի օկուպացված հարավից մինչեւ Նախիջևան եւ այդտեղից էլ Թուրքիա, չէ՞ որ Թուրքիան իրենց դաշնակիցն է ՆԱՏՕ-ում։ Հարավային գոտին ամբողջությամբ իրենց ձեռքն են վերցնում եւ այդպիսով այս տարածաշրջանում ռազմավարական բալանսները գլխիբար շուռ են ուզում տալ։ Շնորհակալություն պարոն Գասպարյան, պարոն Արսեն Գասպարյան, ստորագրված փաստաթղթերից մյուսն կոչվում է Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև համապարփակ ռազմավարական գործընկերության կանոնադրություն։ Հայաստանը նման մակարդակի փաստաթուղթ ստորագրումը մի ժամանակահատվածում, երբ Ռուսաստանի հետ հարաբերությունները լարվածության պիկին են կարելի է ասել, Իրանի հետ տարածաշրջանային հավասարակշռությունը խոցելի է, այս պայմաններում սա արտաքին բալանսի, արտաքին քաղաքականության փոփոխություն է։ Գիտեք, իհարկե նման կանոնադրություն Միացյալ Նահանգները շատ պետությունների հետ կարող են ստորագրել, այն փաստաթուղթը հանքանյութերի վերաբերյալ, որ դուք նշեցիք, դա առայժմ իրավաբանական ուժ չունի, բայց եթե հիշում եք հունվար ամսին, երբ որ Վաշինգտոնում ստորագրվեց նույն Սյունիքի հաղորդակցության վերաբերյալ փաստաթուղթը, այդ փաստաթուղթը նույնպես այն ժամանակ իրավաբանական ուժ չուներ, բայց այսօր այդ համաձայնագիրը, որը ստորագրված է, մինչև անցնեմ կանոնադրությանը, մի քանի բան ավելացնեմ պարոն Գասպարյանի ասածներին, տեսեք, այդ փաստաթուղթը բազմաթիվ խնդիրներ ունի, ինչ որ վերաբերվում է Սյունիքի ճանապարհին։ Ես կցանկանայի 6-ը նշել եւ կարծում եմ այն բոլոր դիվանագետները, որոնք բանակցել են այդ փաստաթուղթը, պետք է հեռացվեն աշխատանքից անհապաղ։ Բացատրեմ ինչու, փորձեմ հիմնավորել։ Նախ առաջինը այդ փոքրամասնության բաժնետերը, Հայաստանը դառնում է փոքրամասնության բաժնետեր, չէ՞։ Ճիշտ է, տարածքի փոխանակում չկա, բայց գոյություն ունի ինքնիշխան լիազորությունների ֆունկցիոնալ փոխանցում, այդ 74%-ը, որը հանձնվել է Միացյալ Նահանգներին։ Ես միշտ ասում եմ, որ կարելի էր ամենաշատը 25%-ի համաձայնվել, եթե ուրիշ տարբերակ չունեիք եւ գնում եք։ Բայց երբ որ դու փոխանցում ես ինքնիշխան լիազորությունների ֆունկցիոնալ առումով, դա ստեղծում է լուրջ խնդիրներ։ Սա առաջինը։ Երկրորդը 49 տարվա կոնցեսիան։ 49 տարվա կոնցեսիան, որը հնարավորություն ունի նաև 50 տարով երկարաձգվել, այս տևողության համաձայնագրերը, փաստորեն 1 տարի մասին ենք մենք խոսում, այս տևողության համաձայնագրերը հաճախ քաղաքականապես անշրջելի են դառնում։ Երկու օրինակ բերեմ, կարող էին ուսումնասիրեին նայել։ Մոլդովայում իրենց օդանավակայանը 49 տարվա կոնցեսիայով տվեցին Ռուսաստանին։
տեսեք ինչ հետևանքներ ունեցան ընդհանրապես ռուս-մոլդովական հարաբերությունները եւ շատ հարցեր սկսվեցին այդ կոնցեսիայից, որ օդանավակայանը 49 տարով տվեցին Ռուսաստանին։ Ջիբուտիում, Աֆրիկայում նավահանգիստներից մեկը տրվեց DP World ընկերությանը 49 տարով, որը առաջացրեց մեծ կոնֆլիկտ, երբ որ Ջիբուտիի իշխանությունները հասկացան, որ սխալվել են, չի կարելի 49 տարով կոնցեսիա տալ։ Երրորդը այդ համաձայնագրում կա, որ այսպեսի մի դրույթ, որ Հայաստանը համաձայնվում է ընդունել շեղումներ մեր օրենսդրության մեջ։ Սա ստեղծելու է լուրջ խնդիրներ մեր ներքին քաղաքականության մեջ։ Հետո եթե մյուս հարցը չորրորդը, եթե վեճեր են առաջանում կողմերի միջև, չկա այնտեղ ոչ մի արբիտրաժային ինչ որ մեխանիզմ կամ ինչ որ չեզոք երկրի դատարան, ու նշված է, որ կողմերը խորհրդատվություններով պետք է, որ չլուծեցիք խորհրդատվություններով այդ հարցերը, ինչ պետք է լինի։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման մյուս խնդիրը, որը շատ 5-րդը, որը շատ ավելի լուրջ խնդիր է, ուրեմն չկա իրականացման տարածքի մասին որևէ խոսք։ Հիմա հարց է ծագում, որն է իրականացման տարածքը, ինչ լայնություն ունի, որոնք են սահմանները, որևէ աշխարհագրական շրջանակ ընդգծված չէ։ Դիվանագետները սովորաբար ինքնիշխան պետության դիվանագետները սկզբից սահմանում են այդ տարածքը, նոր են ստորագրում։ Եվ վերջապես 6-րդ կետը դա լեզվի ասիմետրիան է։ Ես ամբողջ համաձայնագիրը նայեցի, ասեցի բազմաթիվ խնդիրներ կան, հարկային, տնտեսական եւ այլն, բայց լեզվի ասիմետրիան այդ մարդիկ, որոնք բանակցել են, կամ անգլերեն չգիտեն, կամ թքած ունեն այս երկրի վրա, որովհետեւ դու երբ որ նայում ես Միացյալ Նահանգների պարտավորությունները, այդտեղ այսպես է գրված. Միացյալ Նահանգները ակնկալվում է, որ կանի, նպատակ ունեն, որ կանեն, իսկ Հայաստանը պետք է, Հայաստանը պարտավոր է, այսինքն գոյություն ունի լեզվի ասիմետրիա ստորագրող կողմերի միջև, որը վաղը իրականացման դեպքում շատ լուրջ դիսբալանս կստեղծի։ Եվ անդրադառնալով իսկ ինչու կներեք էլի։ Իսկ ինչու է ձեզ թվում, որ կարող է լեզվի ասիմետրիա։ Իսկ կարող է հենց այդպես են բանակցել։ Ես փորձեցի որպես չեզոք դիտորդ, անկախ դիտորդ նայել այդ համաձայնագրին։ Ես խոր կասկած ունեմ դրա համար, այսինքն լեզվի հստակ ասիմետրիա կա, ուշադրություն դարձրեք, որտեղ Հայաստանի պարտավորություններ, Հայաստանը պետք է անի պարտավոր։ Իսկ Միացյալ Նահանգները ակնկալվում է, որ կանեն։ Միացյալ Նահանգները նպատակ ունի, կփորձեն եւ այլն։ Տիրոջ եւ վասալի հարաբերություններ են, չեմ կարծում, որ այդտեղ հավասարության նշան կարող են։ Չկա, ընդհանրապես։ Իսկ կանոնադրության մեջ իհարկե, որը դուք նշեցիք, հատկապես ռազմական ոլորտի վերաբերյալ մասը լուրջ խնդիրներ է առաջացնելու եւ Հայաստան-Իրան եւ Հայաստան-Ռուսաստան երկկողմ հարաբերություններում, որը առանց հետ էլ բարդ են, սա լրացուցիչ խնդիրներ է իհարկե առաջացնելու։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, այս կանոնադրությունը կարող է դառնալ այն քաղաքական հենքը, որով Հայաստանի իշխանությունը դուրս կգա ռուսական ազդեցության գոտուց։ Դժվար է ասել։ Շատ բան կախված է այն մեսիջինգից, որը վերջին շրջանում սկսվել է եւ կարող է շարունակվել առաջիկա մի քանի օրվա ընթացքում ու տեսնենք ավարտը ամենայն դեպս Հայաստանի համար լավ չի լինելու։ Ես տեսնում եմ այստեղ Ռուսաստան, Չինաստան, Միացյալ Նահանգներ, Իրան, այս 4 գագաթների շահերի լուրջ բախման դաշտ, շատ լուրջ։ Ռուսաստանն այս տարածքից դուրս անելը հեշտ չէ, եթե Ռուսաստան չհամաձայնվի դուրս գալ։ Երկսայր սուր է, եթե Ռուսաստանը գնաց ոչ ասիմետրիկ ճանապարհով խնդրի լուծման, մենք դժում ենք, եթե գնաց սովորական ճանապարհով ինչ որ մեսիջներ հիմա գալիս են Մոսկվայից, ելի մենք դժում ենք եւ սա նշանակում է, որ Հայաստանը դուրս է եկել բալանսավորող քաղաքականության, բալանսավորման քաղաքականության դիրքերից, ինչը հակառակ այս իշխանությունը պնդում է, ասում է, չէ, բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականություն ենք վարում, ինչ որ բանահյուսության մեջ խեղկատակ մի արտահայտություն, որը չկա այս պայմաններում, հակառակը մենք բերել ենք բոլոր պետություններին Սյունիքում իրար ենք կրվեցնում, հա, կրվացնում ենք իրար հետ։ Ինչ կլինի արդյունքը վերջում կարող է երկու հզոր պետություն որոշեն, որ պարզապես տարածաշրջանային իրենց պրոքսիների միջոցով իրենք որովհետև չեն անի նման բան, իրենց պրոքսիների միջոցով կարող են ասել, դե Ադրբեջանը մեծ ախորժակ ունի Սյունիքի հետ կապված մշտապես ասել է, չի թաքցրել Թուրքիան ասում է Զանգեզուրի միջանց կոչեցյալ մեծ ամերիկացիական նշանակություն ունի, գնացեք վերցրեք տղերք, մեկ է պաշտոնական Երևանը շարունակում է այսպես խայծ տալ հասարակությանը, հա, ասել որ տեսեք, հա, ինչպեսին է դա, այսպես շատ ուրախ
կանգնել է իբր պայմանագիր են ստորագրել Միացյալ Նահանգների հետ առանց հաշվարկելու, որ սա ոչ միայն գրգռում է ռուսական եւ իրանական դիվանագիտական հիշողությունը այս տարածաշրջան, որ 200 տարվա պատմություն ունի, եւ դուք պարզապես այսպես մեկ ձերքի շարժումով ասես մենք ձեզ չենք ուզում, մենք վեկտոր ենք փոխում։ Վեկտորը այսպես չեն փոխում։ Սա նշանակում է պետության կործանում։ Ես ակնկալում եմ, որ ռուսական եւ իրանական եւ չինական կողմի արձագանքներ, ռուսական դե պարզ է, տեսնում ենք, ինչ որ սպառնալիքներ են տալիս, ինչը նույնպես իմ սրտով չէ, այսինքն այսպես չեն աշխատում։ Ինչ է նշանակում գազը կկտրենք, բան չենք խաղում, պահկվոցի չենք խաղում։ Դուք վերապահում եք ձեր շահերի համար, բայց դուք մեզ դեմ եք գնում, այդտեղ Ռուսաստան մեր շահերի համար չի աշխատում, որևէ պետություն մեր շահերի համար չի աշխատում։ Դա էլ է PR, ինչ է նշանակում, ով է աշխատում մեր բարձր մակարդակով ասում են գազը ձեզ մատակարարում ենք ի վնաս մեզ։ Դա միջպետական հարաբերությունների կոնտեքստն է։ Դա ոչ թե որևէ մեկը մյուսի սև աչքերի համար հենց այդպես էժան գազ է տալիս, հա։ Ամբողջ Եվրոպան 3 տարի, 4 տարի արդեն Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև պատերազմի պատճառով տեսնում ենք ինչ վնասներ են կրում, բայց Ուկրաինայով շատ էլ լավ անցնում է դեպի Եվրոպա մատակարարվող ռուսական գազը։ Սա շահ է, սա միջպետական հարաբերություններ են, դու էլ այսպես կոչված քո ինքնիշխանությունից մի փոքր այսպես զիջել ես արտապատվիրակել ես Ռուսաստանը եւ ռուսաստանյան շահերը չես վտանգել քո տարածքում։ Դա դրա պատասխան է։ Պետք չի մեզ ասել, որ գիտեք մենք ձեր շահերի համար, մենք շատ լավ գիտենք, ոչ մեկը միջազգային հարաբերություն, մյուսի սև աչքերի համար բան չան։ Ամեն մեկը իր շահն է տապնում, բայց փափուկուժը այսպես չի աշխատի։ Չեն կանգնում ասում, գիտեք ինչ, քանի որ մենք ձեզ էժան գազ ենք տալիս, չէ, տղերք, այդպես չեն աշխատում։ Դուք մեզ մի սպառնաք, որովհետև երբ սպառում եք, այստեղ հակառուսական տրամադրությունները անկախ ամեն ինչից շատ ավելի են բարձրանում։ Եվ եթե մենք Ռուսաստանը դիտարկում ենք որպես տարածաշրջանում ռազմավարական հավասարակշռումները պահող գործոն, այս դեպքում դուք դուրս եք գալիս արանքից եւ հակամարտող կողմ եք դառնում։ Ինչ անում այս իշխանությունը, ասում է դե քանի որ դու այդպես, ես էլ սուտ եւ կեղծիք եմ տարածում, որ Թուրքիան բացել է երկաթուղային ճանապարհը Թուրքիայի եւ Ադրբեջանի միջոցով առևտուր կանենք։ Չեն հաշվարկել այս կանը։ Գուցե հաշվարկ, բայց դիվանագետները առանձնանում են մնացածից, որ իրենց հայտարարություններում շատ ավելի զուսպ պետք է լինի։ Շատ լավ հասկանում եմ, որ Ռուսաստանից հստակ մեսիջներ են գալիս, որ այստեղ վատ հետևանքների է բերելու ձեր այսպես կոչված վեկտորի փոփոխություն, բայց այսպես չեն աշխատում։ Ես չեմ, որ Ռուսաստանը պիտի սովորեցնեմ, իհարկե ինչպես կաշխատեմ, բայց որպես միջին վիճակագրական հայաստանցի, այսպես ասեմ, ես այսպես եմ դիտարկում մեսիջինգը։ Ես իմ խնդիրները իմ երկրի ներսում ես կլուծեմ։ Բայց դու քո ռազմավարական հավասարակշռման դերը պահելու համար դու ոչ թե Հայաստանի պիտի պատժես եւ թուրքական ու ադրբեջանական ակցիանի դեմ դիմաց մենակ թողնես։ Առավել եւս ասես որ հայկական բիզնես դե թող կանգնի լարսում կամ ձեր ապրանքը չենք ընդունում։ Ես տեսնում եմ որ կա բողոք, ես տեսնում եմ որ կա զայրույթ, բայց այս խնդիրները ուրիշ ձև են լուծվում։ Լավ, պարոն Գասպարյան, ասում եք, որ Միացյալ Նահանգների հետ ստորագրված փաստաթուղթը կապիտուլյացիոն փաստաթուղթ է։ Եթե վաղը իշխանափոխություն լինի, այս փաստաթուղթը շարունակելու է գոյություն ունենալ, թե հնարավոր են փոփոխություններ բանակցությունների միջոցով։ Չգիտեմ, բայց հնարավոր է վերաբանակցել։ Տեսեք, սա նախաստորագրում է եւ շրջանակային համաձայնագիր է։ Այս երկուս չեն ստորագրի։ Չեն կարող, որովհետեւ ներպետական ընդհանցակարգություն ունի։ Հիմա պարոն Գասպարյանը ընդհանրապես լեզվական ասիմետրիայի մասին խոսեց։ Ես դեռ քաղաքական բովանդակությունից ընդամենը մի 2-3 կետ ասացի, բան նստենք մինչև առավոտ չի վերա։ Ծայրից ծայր սխալ է այս փաստաթուղթը, որը գրվել է։ Հայաստանի համար սխալ։ Միացյալ Նահանգների համար լիարժեք ապահովում է իր կենսական շահերի իրականացման պարարտ պայմանագիրը, այսպես ասենք։ Հնարավոր է վերաբանակցել, հնարավոր է։ Արմատական փոփոխություններ կլինեն, թե ոչ, շատ բան, ավելի շատ բան, այսպես ասեմ, կախված է Միացյալ Նահանգների ադմինիստրացիայի քաղաքականության փոփոխությունից եւ ի վերջո Միացյալ Նահանգներ Ռուսաստան պայմանավորվածություններն են, որոնք այս տարածաշրջանում շատ բան կարող է փոխել։ Միացյալ Նահանգներ Չինաստան պայմանավորվածությունների իմպլեմենտացիան, հա, կամ տեղայնացումը, դրանից շատ բան է կախված։ Հետո որ ասում են, չէ, բա որ դուք կաք ինչ եք անում, նախ մենք չգիտենք ինչ են
խոսել, գուցե այս փաստաթղթերին կից գոյություն եւս մեկ գաղտնի փաստաթուղթ, որը դեռ չի հրապարակվում, որը խոսում է, որ այն մասին, որ օրինակ Արաքսի ափից այդ սահմանը կամ այդ ճանապարհը պիտի լինի դիցուկ 800 մետր լայնությամբ։ Մենք չգիտենք դրա մասին ինչ են բանակցել։ Դու գիտեք բառը։ Ես կասկածում եմ, որ նման դրաման նշեցի աշխարհագրական շրջանակը, որ նշված չէ, եւ լայնությունը ճանապարհի եւ ուրիշ խնդիրներ, որովհետեւ այս հարցերը պետք է սահմանես, նոր ստորագրես փաստաթուղթը բանակցել, բայց սահմանված չէ դա, ես կասկածում եմ, որ կա որևէ ուրիշ փաստաթուղթ, որովհետև եթե մարդկանց կարողությունը այսքան է, որ սա բանակցեն, ես նշեցի ընդամենը մի 6 կետ, չէ, բայց եթե իրոք սկսենք քննարկել, 66 էլ կգտնենք, 66 պրոբլեմ կունենա այդ փաստաթուղթը։ Հետևաբար չեմ կարծում, որ կա գաղտնի փաստաթուղթ, դա կարողությունների հետ է կապված բանակցողների, որը դժբախտաբար լուրջ հետևանքներ կունենա, հատկապես այդ 49 տարվա կոնցեսիան։ Շնորհակալություն, պարոն Գասպարյաններ, թեման շատ ծավալուն է, բայց կան շատ տարբեր այլ կարևոր թեմաներ, որոնց մասին կուզեմ ձեր մեկնաբանությունը ստանալ։ Հանրային դաշտում Ռուբիոյի այցին զուգահեռ հաջորդ գլխավոր քննարկվող թեմաներից մեկը Հայաստանի զինված ուժերի զինանշանի փոփոխությունն է, որը փոփոխվեց առանց նախապես հայտարարելու, առանց հանրային քննարկման դնելու, առանց տեղեկացնելու եւ նոր տարբերակը պարզապես տեսանք հանրապետության հրապարակում արդեն պաստառի վրա փակցված եւ առաջին միտքը, որ ծագում է ոչ թե լավն է, վատն է, գեղեցիկ է, թե ոչ, այլ ով փոխեց, ինչու փոխեց, ինչ նպատակով փոխեց եւ ինչը փոխեց հին տարբերակից, որովհետև հիմնականում մեր ուղեղում դաջված է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինանշանը սիմվոլը ոչ թե պարզապես նկարչական ինչ-որ սիմվոլ է, այլ գաղափարաբանական իմաստ ունի, պատմական հիշողության արժեք ունի։ Առաջարկում եմ այս պահին դիտենք ռեպորտաժը փոփոխության մասին, որից հետո վերլուծենք։ Պաշտպանության նախարարությունն իրենց ձևակերպման արդիականացրել է Հայաստանի զինված ուժերի զինանշանը։ Ըստ նախարարության, նախկին զինանշանը, որը 2001 թվականին է հաստատվել, ուներ մի շարք ձևաբանական եւ գաղափարաբանական թերություններ։ Նախարարությանը դուր չի եկել արծիվը, սուրը, վահանն ու հայկական դրոշը։ Ըստ Պաշտպանության նախարարության, նախկին զինանշանի արծվի կտուցը փակ է, որը համարվում է անշունչ կերպար, ինչը հակասում է բանակի էությանը։ Նախարարության տարածած տեսանյութի համաձայն բացակայում է արծվի մարմինը, այն ձուլված է ընդհանուր մակերեսին։ Սա ստեղծում է անդամահատված անզոր խոցելի էակի տեսք, ինչն անթույլատրելի է բանակի խորհրդանիշի համար։ Մինչդեռ նախարարությունը նախկին զինանշանը մեկնաբանում է այնպես, ինչպես ցանկանում է։ Իրականում այդ զինանշանում արծվի յուրաքանչյուր թև բաղկացած է 7 փետուրից, խորհրդանշելով արարչական շաբաթվա օրերը։ Գլուխն ու փետուրները միասին խորհրդանշում են պատմական Հայաստանի 15 նահանգները։ Անդրադառնալով նախկին զինանշանի սերին, Պաշտպանության նախարարությունը պնդում է, այն տեղադրված է վահանի հետևում, ինչը պաշտպանությանը պատրաստ չլինելու նշան է։ Իրականում այն խորհրդանշում է զինված ուժերի մշտարթուն լինելը։ Նախկին տարբերակում նաև դրոշը չի գոհացրել գերատեսչությանը։ Այն ներկայացված է ոչ թե որպես մեկ ամբողջություն, այլ մասնատված է առանձին ժապավենների կամ կտորների։ Դրոշի այսպիսի աղավաղումը խորհրդաբանորեն կարող է մեկնաբանվել որպես պառակտված, մասնատված կամ ոչ ամբողջական պետականություն։ Մինչդեռ այն ընդգծում է, որ զինված ուժերը գործում է պետության հովանու ներքո։ Նոր զինանշանում տեղ գտած պետական դրոշի վրա պատկերված է նաև Հայաստանի փոքրացած քարտեզը։ Նոր զինանշանի ամենակննարկված մասը կենտրոնական հատվածն է, որտեղից հանվել է խաչն ու տեղադրվել հայկական 8-թև արևախաչը, կենտրոնում սերմնահատիկ, որպես բանակի կենտրոնաձիգ խորհրդանիշ։ Նախորդ զինանշանում կենտրոնում վահանն էր, որը հիշեցնում էր, որ Հայաստանի զինված ուժերը երկրի գլխավոր պաշտպանն ու պատվարն է։ Հավասարաթև խաչն էլ մեր հավատքը։ Չի փոխվել միայն արծվի գլխի հետևում պատկերված արևը, որը նախկին զինանշանում նշանակում էր, քանի կա արևը, կլինեն նաև Հայաստանն ու զինված ուժերը։ Նոր զինանշանում այն այլ բան է նշանակում։ Նոր զինանշանում արծվի կերպարն ամրապնդվում է նրա հետևում շողացող ոսկեգույն արևով, որի ճառագայթները հստակորեն ծավալվում են շրջանաձև։ Արևն այստեղ հանդես է գալիս որպես լույսի եւ կենսունակության խորհրդանիշ, մարմնավորելով հայ ժողովրդի հարատևման գաղափարը։
Ընտրված ոսկեգույնը պատահական չէ, այն հավերժականության, բարեկեցության եւ իշխանության գույնն է։ Ալևի տեղադրությունն արծվի թիկունքում ընդգծում է այն սրբազան արժեքները, որոնք գտնվում են պետության, արծվի, հովանու եւ պաշտպանության ներքո։ Նոր զինանշանում արծիվը մի ձեռքով բռնել է սուրը, մյուսով Աշոտ Երկաթի խաչը։ Սեդա Մակարյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Պարոն Գասպարյան, Պաշտպանության նախարարությունն ասում է նախորդ տարբերակում սխալներ կային, այդ պատճառով էլ փոխել ենք։ Ենթադրենք նախորդ տարբերակում իսկապես կային փոփոխելու բաներ։ Ինչու այս ամենը տեղի ունեցավ գաղտնի ձևաչափով, միայն դրա մասին տեղեկացանք արդեն երբ փակցված էր Հանրապետության հրապարակում եւ սա պարզապես սիմվոլի փոփոխություն է, թե ավելի խոր բան կա։ Ինձ ոչնչով չեն զարմացնի, այսինքն սրանց մոտ Եվ ընդգծում եմ ցուցական դերանունով սրանց մոտ գիշերային որոշումները պահի ազդեցության տակ են ընդունվում, որ փաստաթուղթը ասեմ, նոյեմբերի 9-ի լույս 10-ի փաստաթուղթը, որ փաստաթուղթը ասեմ, որը գիշերով Թուրքիայի հետ են որոշում, այսինքն քթից տանում բերում, որ փաստաթուղթն է, որ խորհրդակցվել են կամ մարդկանց մարդու տեղ են դրել կամ իրենց կարծիքն են հաշվի առել։ Այս մեկ, երկրորդ, քանի որ գերատեսչությունը, որը մեկնաբանել է Պաշտպանության նախարարությունն է եւ ինքս ունեմ համոզում եւ իմ ամբողջ գործունեության ընթացքում չեմ մեկնաբանել բացառապես Պաշտպանության նախարարության հաշվի առնելով, որ ինքը մեր երկրի զինված ուժերի քաղաքական գերատեսչությունն է, ես մեկնաբանությունից զերծ կմնամ, բայց այսպեսի մի բան ասեմ, ինքս դիզայներ չեմ, բայց գույների եւ իմ կյանքի մասնագիտության բերումով բազմաթիվ այսպիսի սիմվոլիկայի հետ աշխատելով կարող եմ մի բան ասել ընդամենը։ Այստեղ ընդ որում խնդիրը ոչ թե խաչն է, թուրը, ութաթև խաչի, արևի, հավերժականության եւ այլն։ Սա օրինակ շատ հանգիստ Հայաստանի քարտեզի կողքին, այս փոքրացված քարտեզի կողքին կարող էր նախընտրականի այդ սրտիկը լիներ, օրինակ Հայաստանի ինչու սրտիկի մեջ չկա, կողքն 16 կնային ու լրիվ տեղեկներ, օրինակ ինչու բան Դաֆիդակի ստիկերը չկա, կամ Pink Panther-ի ստիկերը չկա, օրինակ կարելի էր դնել, սա զինանշան է, սա կերպարվեստի ժամի 3-րդ դասարանի երեխաներին տվել են ազատ ստեղծագործություն, ասել են ստեղծագործեք, հիմա ում մտքին ինչ եկել է, դուք լուրջ հավատում եք, որ որևէ երկիր իրեն հարգող երկիր իր զինված ուժերի սիմվոլիկայի վրա քարտեզ կդնի, նա պատկերացրեք Միացյալ Նահանգները օրինակ դնի, կամ Ռուսաստան դնի բանը Սախալինի կղզու ամբողջ շրջանը կամ օրինակ Ճապոնիայի հետ կոնֆլիկտ ունեն, էլի տարածքային, ինչպես պիտի դնի։ Սրա ամբողջ նպատակը այն է, որ ցույց տան, որ Ղարաբաղ չունենք մենք առհասարակ, այնինչ ամբողջ հայկական պետական ինստիտուցիոնալ հիշողությունը խուսափել է այդ ամենից։ Շատ լավ իմանալ, որ հիմա ինչ դրել ես, որ ինչ անես։ Կամ որ ասում են երագույնը, բա արևի ինչի, արևն էլ է, չէ՞ մասնատված, արևն էլ եք մասնատում, սա ինչ ոչ adekvat մոտեցում քարտեզն է, չէ՞, այսինքն հիմա չեն քննարկելու, չգիտեմ, կա այդպիսի ընթացակարգ զինված ուժերում քննարկել են այս փոփոխությունը եւ այլն, խնդիրը դա քարտեզն է, որը ես գնահատում եմ որպես Ադրբեջանի քաղաքական էքսպանսիայի տար։ Այսինքն սա Ադրբեջանի քաղաքական էքսպանսիան է, որը ընդունվում է Հայաստանում։ Չէ, չկա քարտեզի կարիքը, ինչ կարիք կար քարտեզը դնել եւ ընդգծել, դա Ադրբեջանին հաջողանալու եւ նրանց քաղաքական էքսպանսիայի տարերից մեկն է, որոնք բազմաթիվ են։ Ես բազմիցս ասել եմ, որ հիմա մենք գտնվում ենք տարածքային էքսպանսիայից հետո քաղաքական էքսպանսիայի փուլում Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Եվ դա սովորական տարրեր են, որոնք ցույց են տրվում հետո հատուկ նշվում են։ Պարոն Գասպարյան, բայց վերջին տարիներին գրեթե բոլոր ազգային սիմվոլներն են վերանայվում՝ պատմություն, զինանշան։ Այո, դրանք բոլորը Ադրբեջանի եւ Թուրքիայի քաղաքական էքսպանսիայի էլեմենտներ են։ Իդեպ Պաշտպանության նախարարությունը այս նոր տարբերակը ներկայացնելիս այսօր սա ներկայացրել է ոչ թե որպես Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինանշան, այլ Հայաստանի բանակի զինանշան։ Այստեղ բովանդակային իմաստով տարբերություն կա։ Բանակի եւ զինված ուժերի։ Այո։ Ես մասնագիտական առումով կարող եմ ասել, որովհետև իմ ատենախոսությունը նաև նվիրված է եղել դրան, ընդհանրապես զինված ուժեր ինքի ինստիտուտ է, համակարգ է։ Բանակը ընդհանրապես զինված ուժերի տարերից մեկն է։ Հիմա
ես խնդրին ուզում եմ ճիշտ ասած շատ ավելի խորքային բանով նայել։ Լուրջ ուժերինը տարբեր պետք է լինի, հա, այդպես ցամաքային օդային ուժերի։ Բայց ինքը որպես զինված ուժերի մենք ունեինք մեկ սիմվոլ, սա դա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սիմվոլն էր։ Իր բոլոր ստորաբաժանումներով, հա, սա ամփոփողներ, բոլորին էր ամփոփում։ Ամեն մեկը առանձին իր սիմվոլը ուներ իհարկե, բայց հիմա սա դրել են, չգիտեմ, այդ Հայաստանի քարտեզը, ելի եմ ասում, կարելի է այդ սերտիկը դնել, այդ խեղկատակությունը մեջը դնել Հայաստան վրան էլ գրել հանակ խաղաղություն է բերում։ Ես էլ ձեզ անվճար միտք։ Ես այդտեղ խնդրին ճիշտ ասած ինձ մոտ ծիծաղ առաջացրեց, որովհետև ես վերջին 3-4 տարվա ընթացքում այդ թքագեղձերով հարուստ պաշտոնյա է, սահմանադրությամբ երկրորդ պաշտոնն է զբաղեցնում ազգային ժողովի նախագահի պաշտոնը։ Հիմնը փոխելու ինչ որ նախաձեռնությունը սկսեցին, հետո մարեց, հետո հիմա սրան են դիպչում։ Այսինքն սրանք որևէ սրբություն չեն թողնում, որին չդիպչեն, չպրծեն։ Բաներ կան։ Պարոն Գասպարյանը 35 տարվա ավելի լավն եք դարձնում։ Դե իրենց լավը տեսանք։ Իրենց լավը մենք տեսանք Արցախ հանձնեցին։ Հայաստանի ավելի քան 250 քառակուսի կիլոմետր, տարբեր տվյալներով մինչև 400, օկուպացված է Ադրբեջանը։ Եթե սա է իրենց լավը, ուրեմն թող այդպես շարունակեն պնդել։ Պարոն Գասպարյանը 35 տարվա դիվանագիտական հարուստ փորձ ունի։ Ինձ նշեք, թող ասի։ Լուրջ բարեփոխումները սկսում են սիմվոլիկայից որևէ երկրում։ Անվտանգային կոլապսի եզրին հայտնված լինել չլինելիության հարցի առջև կանգնած եւ այս մասկի շոուները, որ կազմակերպում են, կեղծ պաթետիկ հայրենասիրություն խաղալով, որ տեսեք իբր մենք, սա նույնն է, ինչ հին Հռոմից սկսած, մինչև նացիստական Գերմանիա, մինչև Ստալին, մինչև Մուսոլինի, մինչև գեներալ Ֆրանկո, մինչև Արգենտինա 70-ականների եւ մինչև մեր օրեր։ Անում են ինչ որ կոչվում է bread and circuses, հացև կրկես։ Սա այդ մանիպուլյացիոն տեխնոլոգիաների ամբողջ համալիրն է, որով ժողովրդին զբաղեցնում են ինչ որ երրորդական, չորրորդական նշանակության հարցերով, որպեսզի գլխավոր խնդիրը անտեսեն։ Լուրջ հիմա մեր պետության թիվ 1 խնդիրը, գոյութենական խնդիրը, մեկ կողմ թողած, լուրջ թշնամական տրամադրված Ալիևի կողմից ամենօրյա հայտարարությունների ֆոնին, թիվ 1 խնդիր, որ մենք պիտի լուծեինք այս բանը զինանշանը փոխելու։ Տնտեսական ու սոցիալական խնդիրներ կան Հայաստանում, անթիվ։ Տեսաբանակի բարեփոխման համատեքստում են ասում, որ արել են։ Պարոն Գասպարյան, դեռ կանդրադառնանք ձեր համեմատությանը հին Հռոմի կառավարման տարբերակին, կխնդրեմ հիմա լեդեկրանին նոր եւ հին տարբերակները ցուցադրենք։ Նախորդ զինանշանում Արծվի յուրաքանչյուր թևը բաղկացած է 7 փետուրից, խորհրդանշելով առաջական շաբաթվա օրերը։ Գլուխը եւ փետուրները միասին խորհրդանշում են պատմական Հայաստանի 15 նահանգները, բայց նոր տարբերակում տեսնում ենք, որ փետուրների քանակը փոխվել է, հետեւաբար փոխվել է նաեւ արդեն իմաստը։ Այսինքն այստեղ ի՞նչն է խնդիրը, մենք փորձում ենք բանակը ամբողջությամբ առանձնացնել ազգային պետական մեր խորհրդանիշներից, թե Չէ, ես այստեղ շատ ավելի վտանգավոր բան եմ տեսնում, Տիկին Սարգսյան։ Շատ ավելի վտանգավոր։ Լեզուս չի պատտվում ասել իհարկե, բայց հիշում եք դեռ Արցախի հանձնումից առաջ սույն անձնավորությունը վարչապետի աթոռն զբաղեցնողը, երբ սեպտեմբերի 2-ի վերաբերյալ ինչ որ ելույթ ունեցա, փոխեց ամբողջությամբ իմաստը իհարկե, ես հիշում եմ այսօրվա պես, որ ինքը հայտարարեց Հայաստանի Հանրապետությունում անկախության շարժում սկսելու մասին։ Հիմա դուք որ ասում եք Հայաստանի բանակի զինանշան, ես ուզում եմ հասկանալ ինչ կապ ունի իր այդ ասածը, որովհետև այդտեղ կտրուկ հակառուսական, որ մենք պերիֆերիա ենք, կհիշեք, կենտրոն պերիֆերիա այսպես հարաբերակցության կորելացիայի մասին էր խոսում այդ ժամանակ, որ մենք Հայաստանում պետք է ազատվենք պերիֆերիայի բանից, այսինքն Ռուսաստանի տակից դուրս գալու։ Հիմա հարց Հայաստանի Հանրապետությունում անկախության շարժումը ո՞րն է։ Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն է, չէ՞։ Եթե դու Հայաստանի Հանրապետությունում անկախության շարժում ես սկսում, նշանակում է, որ ես իրավունք ունեմ մտածել, որ այդ շարժումը կարող է լինել միտված առանց Սյունիք Հայաստանի, կարող է միտված լինել Տավուշում, այսպես կոչված այդ տարածքները,
կամ անկլավներ Ադրբեջանին հանձնել, Տիգրանաշենել Արարատի մարզում հանձնելուց Հայաստանը կունենա բանակ։ Գուցե սա իրապես նոր Հայաստանի կամ 4-րդ հանրապետության բանակի սիմվոլն է։ Իդեպս 15 նահանգներից մեկը հենց Արցախի նահանգներ, այսինքն ամբողջությամբ հրաժարվում ենք դրանից։ Դրված է, նույնիսկ չգիտեմ, թող նշեին, օրինակ կանաչով կարելի էր, բայց չնայած կանաչը նարնջագույնի հետ չէր սազի։ Պարոն Նայք, հետաքրքիր է, որ այս ամենը տեղի է ունենում մի փուլում, երբ Հայաստանում փառատոնային, ֆեստիվալային շրջան է, այսինքն հանրությանը անդադ փորձում են կամ ուրախացնել, կամ ինչպես դուք եք ասում, հին Հռոմում էին անում, շեղում են հանրային ուշադրությունը եւ շատ հետաքրքիր է ձեր ասացի ֆոնին մենք վերջերս խմբագրությունում մի պատմություն էինք քննարկում հին Հռոմի վերաբերյալ եւ այդտեղ շատ հետաքրքիր էր հենց այդ դրվագը, որ երբ կառավարությունը, կայսրությունը հասկացավ, որ այնքան շատ են պետական անվտանգային խնդիրները երկրում, որ անհրաժեշտ է հանրային դժգոհությունը նվազեցնելու համար ժողովրդին զբաղեցնել տոնախմբություններով, խրախճանքներով, որպեսզի չմտածեն կարևոր թեմաների մասին եւ հիմա տպավորությունն է, որ նույնը տեղի է ունենում նաեւ մեր երկրում։ Անընդհատ փառատոններ, համերգներ, ուրախ ավտոբուսներ, դուք իսկապես այդտեղ նմանություն եք տեսնում եւ նույն գործելավոճն է։ Նույն տակտիկան է, նույնությամբ 2000 տարի չփոխվել։ Նոր պետք չի հին Հռոմ գնալ, գիտեք, դրա համար շատ ավելի թարմ օրինակներ կան։ Եթե դեմ չեք, ես ասենք 1978 թվականի Արգենտինայի ֆուտբոլի չեմպիոնատի օրինակը բերեմ։ Այդ ժամանակ արդեն Արգենտինայում ռազմական խունտա էր եւ նրանց շատ պետք էր, որպեսզի եւ երկրի ներսում եւ երկրի դրսում մթնոլորտ փոխեին, տրամադրություններ փոխեին։ Եվ այդ ֆուտբոլի չեմպիոնատը չնայած պետք է ընդունել Արգենտինան փայլուն թիմ ուներ եւ առաջի անգամ աշխարհի չեմպիոն դարձավ, բայց այնտեղ մրցակցության հարց կար Բրազիլիայի հետ եւ նույնիսկ որպեսզի Արգենտինան եզրափակիչ դուրս գար, պետք էր 4 գնդակի տարբերությամբ հաղթել Պերուի հավաքականին, հաղթեցին 6-0 եւ Բրազիլիայի փոխարեն Արգենտինան դուրս եկավ, որ մինչև հիմա դա լուրջ խնդիր է եւ Պերուում եւ Արգենտինայում քննարկում են արդյոք խաղը պարզ է գնաց խաղ էր 6-0 Արգենտինան հաղթեց, բայց ինչ արեց Արգենտինայի խունտան, օգտագործեց ֆուտբոլի աշխարհի չեմպիոնատը, որը իհարկե Հայաստանի միջոցառումների հետ չի կարելի համեմատել, դա շատ ավելի մեծ իրադարձություն էր, որպեսզի ժողովուրդը բոլոր այն խնդիրներից, որոնք իսկ խնդիրները սարսափելի շատ էին, խոշտանգումներ, մարդկանց նույնիսկ ռազմական օդանավերով բարձրացնում էին Ատլանտիկ օվկիանոս, ով որ խունտայի դեմ էր, եւ ուղղակի օդանավից շպրտում էին օվկիանոսը։ Որոշ կազմակերպությունների հաշվարկով 30,000-ից ավել մարդ Արգենտինայում անհայտացել էր։ Բայց այդ ֆուտբոլի չեմպիոնատը արգենտինացիք օգտագործեցին, որպեսզի մարդիկ զբաղվեն ֆուտբոլով, Արգենտինան էլ դարձավ չեմպիոն։ Ֆուտբոլային նացիոնալիզմ։ Այո, եւ նման օրինակներ, օրինակ Բերլուսկոնին եւ Էրդողանն են շատ լավ փայլուն օրինակներ, ոնց են օգտագործել, Բերլուսկոնիի դեպքում, քանի որ մինչեւ քաղաքական գործիչ դառնալը Բերլուսկոնին, գիտեք, ուներ շատ զանգվածային լրատվական միջոցների մեծ կորպորացիա։ Եվ ինքը կարողանում էր այն բոլոր տնտեսական խնդիրները, որոնք Իտալիայում գոյություն ունեին, ասենք հայտնի մարդկանց celebrity բառը հայերեն չունենք, չէ՞, դրա հայտնի անձնավորություններով, նորաձևության, շոու բիզնեսի, կինոյի ինդուստրիայից օգտագործել բամբասանքները, սեքսը եւ այլն, այս նման ուրեմն լցնելով հերոստատեսությունը նման թեմաներ, շեղել մարդկանց տարբեր տնտեսական խնդիրներից, ինֆլյացիայից։ Էրդողանը փայլուն ձևով է դա անում Թուրքիայում, գիտեք պատահական է, որ հետ է բերել այդ սերիալները, որոնք եւ Թուրքիայում եւ ամբողջ աշխարհով տարածվում են Օսմանյան կայսրության հզորության մասին։ Չէ, եւ սերիալային ասեղի վրա նստածնել ընդհանրապես։ Այո, եւ որոշ տվյալներով կարծեմ ամեն մի էպիզոդի համար այդ սերիալների Թուրքիան ծախսում է $300,000, որը բավականին մեծ գումար է մեր տարածաշրջանի էպիզոդ նկարահանելու համար։ Բայց Օսմանյան կայսրության վերելքը ցույց տալով, որ Օսմանյան կայսրությունը գերտերություն է եղել, Թուրքիան դրա ժառանգորդն է, Սուննի աշխարհի առաջնորդը եւ նաեւ կրոնական ուղերձները փորձելով այդ սերիալների մեջ օգտագործելով Քուրցարվադիսը, Գայլերի հովիտը, Շերիան ամբողջությամբ, որը վարպետորեն Բերլուսկոնիները օգտագործում, Սաուդյան Արաբիան վերցրեք մեկ այլ օրինակ 2010 թվականից Սաուդյան Արաբիան համերգներ, ֆուտբոլի խաղեր
ամեն տեսակ շոուներ օգտագործում է, որպեսզի ժողովրդին շեղի այդ խնդիրներից։ Նույնն էլ Հայաստանում է, ես գիտեք հատկապես կնշեի, որովհետև դեմ եմ գինու փառատոնին, որը Երևանի կենտրոնում է անցկացվում 3 պատճառներով։ Առաջինը ես կարծում եմ անընդունելի է, որպեսզի հասարակական վայրերում մարդիկ ալկոհոլ օգտագործեն։ Որևէ նորմալ երկրում դա պատժվում է տուգանքով եւ այլն։ Հասարակական վայրում չի կարելի ալկոհոլ օգտագործել։ Գինու փառատոնը կարելի է անցկացնել այն վայրերում, որտեղ այն մարզերում, որտեղ գինի են արտադրում։ Համտեսի միջոցառում պիտի լիներ ոչ թե հարբելու։ Գինու ընկերությունները կարող են կազմակերպել մարդիկ, որպեսզի գնան Վայոց ձոր եւ այլ մարզեր, այնտեղ տեղում համտեսեն, ավտոբուսներ կարող են տրամադրել, մարդկանց տանել եւ այդ միջոցառումը լինի գինեգործարանում։ Դա նաեւ կզարգացնի, այո, ճիշտ եք ասում, ներքին туриզմը։ Երկրորդը անչափահասներն են օգտագործում խմիչքներ այդ փառատոնի ժամանակ, որը նույնպես ծանր դեպքեր են եղել, կարծեմ մի քանի տարի առաջ դանակահարության դեպքեր եղել եւ այլն։ Այսինքն հասարակական վայրերում ալկոհոլ օգտագործել, անչափահասներն են ալկոհոլ օգտագործում, որը բացարձակապես ես տեսնում եմ անտարբերություն կա մարդկանց կողմից, այդ երեխաները խմած ընկած են այդ փողոցներում։ Երրորդը ձեզ խորհուրդ կտամ, ABC մեդիայով գնացեք Սարյան փողոց, այդ հատվածը, որտեղ գինու փառատոնն է անցկացվում, հարցրեք փոքր բիզնեսների, սրճարանների, խանութների տերերին, ինչ է տեղի ունենում այդ փառատոնից հետո այդ թաղերում եւ բնակիչներին հարցրեք։ Չեմ ուզում հիմա ձեր տրամադրությունը փչացնեմ, նկարագրեմ, որովհետև տեսել եմ, խոսել եմ, այսինքն այդ հատվածում Սարյան փողոցի բնակիչներին, եթե հարցնեք փառատոնից հետո ինչ է կատարվում այդ աղբանոցը իրենց բակերում կամ ինչպես են դժում բիզնեսները, կհասկանաք ինչ է։ Դա կարելի է անել, գինու փառատոնը լավ բան է, բայց անում ես այն վայրերում, որտեղ գինի է արտադրվում, որ նաև քաղաքացիները ծանոթանան ինչպես է գինին արտադրվում եւ process-ի հետ, բայց դա անել Երևանի կենտրոնում սխալ է, դա պետք է արգելվի։ Ես պարոն Գասպարյան պարզապես օրինակներին եթե կարելի է 1 րոպեի սահմաններում Կոլիզեյումը տեսա, հիշեցի Կոլիզեյում երբ էին առյուծներին եւ վագրերին բաց թողնում, հա, գլադիատորների դեմ հանդիման։ Հին Հռոմում բանաստեղծի անուն ուղղակի չեմ հիշում, հենց այդ հացև կրկես արտահայտությունը իրենից է դուրս եկել, երբ հանրապետական կարգերի դեմ բողոքում էին, գլադիատորները դուրս էին գալիս այստեղ եւ ժողովրդին բաժանվում էր ձրի հաց։ Գանք մեր օրեր նացիստական Գերմանիա, 78-ի Խուան Պերոն ենք հիշում, հա, 36 թվական օլիմպիական խաղեր Մյունխենում։ Հիտլերը պարզապես դա ֆանտաստիկ ձևով վերածեց հետագայում հասարակական մոբիլիզացիան բարձր մակարդակի վրա ամրապնդելու, ինչու որովհետև այդտեղ SS-ը հիմնականում զբաղվում էր մարդկանց ահաբեկելով, որպեսզի կարողանան մրցակից մարզիկներին այսպես ասած չթողել մոտենալ հաղթանակին, որպես ամենամեծ քանակի ոսկե մեդալները Գերմանիան կարողանա ձեռք բերել եւ դա փորձեն կապիտալիզացնել, հա, այդ Ստալինից հետո Խրուշչովյան տները ինչպես են հայտնվել, հենց այդ հացև կրկեսի շրջանակում։ Հետ Ստալինյան ժամանակահատվածում ժողովրդին պետք էր պարզապես տալ այն խայծը, որ անվճար բնակարաններ ենք տալիս ձեզ։ Կամ սպորտային հաջողություններ, մասսայական սպորտը զարգացնում ենք, շախմատին ենք ուժ տալիս, տեսեք, սա ենք անում, դա ենք անում։ Հասնենք մինչև մեր օրեր, ինչի Ուկրաինայում այդպես չեղավ։ Հայաստանում այս վերջին 8 տարվա ընթացքում ինչ տեխնոլոգիա ասես, փորձեցին կիրառել մարդկանց շեղելու այդ ուշադրությունից։ Օրը ցերեկով հղի կնոջը, վարչապետի աթոռնը զբաղեցնողի շարասյունը տրորում է այդ կնոջը եւ սպանում իրենց fake ֆաբրիկաներով եւ ամեն ինչով դա այդ թեման ցրում են։ Ոչ ոք չի խոսում դրա մասին։ Հիմա ով է խոսում այդ աղջկա մասին։ Հայկական իրականության մեջ դուք պատկերացնում եք մենք հղի կնոջը երեխան իր արգանդի մեջ դեռ չծնված մենք գետնին ենք հանձնել, հողին ենք հանձնել եւ պատասխանատու չկա։ Ինչ պետք է անել դրա վրա փոխարեն ասել կամ այդ փքաբլիթը կամ պերաշկին որ ուտում է, գիտեք ինքը չի հասկանում։ Շավն էլ երկու պարով է անցնում եւ տպավորությունը որ Բայց ինքը չի քաղաքականությունը հասկանում, օրինակ ըստ ձեզ, որ դա մարդկանց մոտ պարզապես ոչ թե զզվանք, մարդիկ ворցկում են իր այդ
գեղչկական վիճակից էլի։ Այդ գավառամտությունից ինքը չհասկանում այդքան։ Մարդիկ թող խոսեն այդ թեմաների մասին, ոչ թե անվտանգության սպառնալիքների մասին խոսեն։ Երկիրը գտնվում է Միացյալ Նահանգներ Չինաստան պրոքսի պատերազմի Իրանում տեղի ունեցող վարկենական դու կարող ես անհետանաս ուղակի քարտեզից, բայց ինքը միտումնավոր իր նման մի քանի խեղվածի հետ այնպիսի ագահ եւ ստորակարճ վիճակով տեսարաններ է ստեղծում, որ ցանկացած հայ ամոթ կզգա, որ ասի սա իմ երկրի ղեկավարն է, որ ներկայացնում է ինձ ամբողջ, բայց ինքը միտումնավոր է անում այդ ամբողջը։ Միտումնավոր է անում, որպեսզի մարդիկ սկսեն քննադատել իրեն, քարկոծել, ինքը դրանից հաճույք է ստանում։ Իր համար դա ոչ մի նշանակություն չի։ Կարևորը այն աջենդան է, այն օրակարգն է, որի համար ինքը եկել է եւ ինքը պետք է։ Դրա համար այսպիսի կրկեսային Նույն քարոզարշավն է շարունակվում այդ ոճով, տպավորությունը, որ քաղաքականությունը փոխարինվել է էմոցիոնալ մարքեթինգով, հենց Փաշինյանն էլ ասում է, ես էմոցիոնալ մարդ եմ, ոչինչ չեմ թաքցնում եւ փաստորեն կարեւոր չէ ինչ կա իրականում, այլ կարեւորը ինչ տրամադրություն է այդ երկրում տիրում։ Պարոն Գասպարյաններ, շնորհակալություն զրույցի համար, մեր եթերաժամը սպառված է, թեպետ հարցերը շատ էին։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետներ Աբրահամ Գասպարյանի եւ Արսեն Գասպարյանի հետ։